90-ական թվականներին, երբ կյանքը շատ դժվարացավ, ոմանք իրենց ապրանքները հանում էին փողոց, դնում էին մայթին ու վաճառում։ Ամենադժվարը այն մարդկանց գործն էր, որոնց ամենաթանկ բանը գրքերն էին։ Ոմանք էլ իրենց գրքերն էին հանում, բայց գիրք գնող չկար։ Այդ թվականներին կարելի էր բավականին լավ գրքեր գնել, բավականին էժան։ Հետո հայտնվեց հնոտու շուկան, որին անվանում էին նաև քրջի բազար։ Եթե չեմ սխալվում, մինչև այժմ էլ կա։ Տարիներ առաջ այդ շուկայում մի ծանոթ տղայի տեսա, կանգնած բան էր ծախում։ Մի հետաքրքիր բան ասաց։ Ասաց, գիտես, այստեղ գալիս են մարդիկ քիչ թե շատ փող ունեցող, որ բավականին էժան մի քանի կոպեկով կարող են բավականին թանկ ինչ-որ բան գնել։ Բայց ասում է, այս կանգնած մարդիկ իրենց ապրանքի գները շատ լավ գիտեն և բավականին խելոք մարդիկ են։ Պարզապես կյանքն է ստիպել, որ այդ մարդիկ հայտնվեն այստեղ։